Բարեցեց ու Փաթ Մամուլի ակումբի հյուրն է, ազգային համաձայնություն կուսակցության նախագահ, ՀՀ նախագահի թեկնածու Արամ Հարությունյանը։ Պարոն Հարությունյանը կխոսի քարոզարշավի ներկա փուլի մասին։ Շնորհակալություն մասնակցության համար, կարող եք Շնորհակալություն կներեք ուշանալու համար, ուղղակի ես նկարահանվում եմ Կենտրոն հեռուստաընկերությունը, ուղղակի իրենց մոտ տեխնիկական խնդիրներ կար, դա է պատճառը, սպասաստելու համար ամեն դեպքում խնդրում եմ ներեք։ Ուրեմն, քանի որ որպեսզի ձեզ չտանջեմ, միանգամից ամեն ինչ ըստ էության այս թեմայով ասված է նաև, ասեմ, որ եթե հարցեր կան ասեմ, եթե չէ, ասենք զգամ, որ ինչ-որ հարց չտվեցիք, ես կասեմ, բայց այն ինչ-որ ասենք ասվել է, ես նույն կարծիքին եմ, նկատի ունեմ այսօր, որ չի փոխվել, դա մինիմում ծրագիր դա, երբ որ բոլորը հանում են թեկնածությունը, թողնելով Սերժ Սարգսյանին, միայնակ մաքսիմում ծրագիր, որ հանում են նաև Սերժ Սարգսյանը և դառնում է գարանտը արդար ընտրությունների, հետագայում ունենալով ապահով ծերություն։ Ուրեմն, ես երևի մի քիչ, ասենք, Բագրատյանի ասած շոկային թերապիա եմ կիրառում թեկնածուների վրա, բայց ուրիշ ելք չկա, եթե ով որ կհանի իր թեկնածությունը, ես պատրաստ եմ ասելու, որ միգուցե մի քիչ դոզան շատ է եղել իր նկատմամբ, բայց այդ ժամանակ հաստատ իմ բոլոր ասացները իրենց վերաբերյալ կհամարենք չասված, ով որ կհանի։ Իսկ ով որ չի հանի, կմնա ուժի մեջ, ես կանխատեսումը արել եմ, կանխատեսումը հետևյալն է, հևոր, ընտրությունները ավարտվելու են հետևյալ կերպ։ Քանի որ Սերժ Սարգսյանի, այսպես ասած, PR-չիկները և խորհրդատուները հասկանում են, որ չի կարելի 60%-ից ավել շատ ձայն ցույց տալ, իրենք մնացած 40%-ը պիտի բաժանեն մնացածների միջև։ Հիմա այսօր ակնհայտ երևում է նաև նախագահի հարցազրույցից, որ մոտավորապես 20-ի կարգի կամ կարող է մի քիչ ավել ձայն կհավաքի, այսինքն կնկարեն Ռաֆի Հովանիսյանին, երկրորդ տեղ որպես պատվավոր, երրորդ տեղի համար վեճը կգնա Պարուր Հայրիկյանի և Բագրատյանի, բայց իրանք համոզված են, որ Պարուր Հայրիկյանը ավելի շատ կքննադատի այդ իմաստով և ավելի կլինի անկառավարելի, հետևաբար համոզված են, որ գոնե այսքան խելք ունենան իշխանությունները, որ երրորդ տեղը տան Պարուր Հայրիկյանին, եթե մնա, չորրորդ տեղը Բագրատյան, ես համոզված եմ, որ թեկնածուներից ես շատ եմ հարգում Արման Մելիքյանին որպես սկզբունքային, ես հասկանում եմ, որ ինքը նույնպես իրավիճակը պատկերացնում է, ես հույս ունեմ, որ գոնե Արմանը, ասենք, կմիանա ինձ, որովհետև համենայն դեպս իր կենսագրությունը քաղաքական ճիշտ է, կարճ է, նկատի ունեմ հրապարակային քաղաքական, ինքը ասենք դիվանագիտական աշխատանքով է զբաղվել, բայց ինքը իրավիճակը լավ է պատկերացնում և ուզում եմ հավատալ, որ Արմանը կմիանա ինձ։ Անդրեասի հետ կապված ասեմ, որ իրեն որպես մարդ շատ եմ հարգում, բայց քաղաքական փորձառության պակաս ունի, որովհետև իր պահանջները հստակ չեն, ես հանդիպել եմ իր հետ, ասել եմ, Անդրեաս, ասենք, քո պահանջը ումից էր, ասում էր կենտրոնականից, որն էր, ասենք, որ նախագահին, ասենք, գրանցումը անվավեր ճանաչեն, ասում եմ, և, ասում ասեցին, որ օրենսդրությունը թույլ չի տալիս, ասում եմ, և ումից էս պահանջում, ասենք, օրենսդրության անթերի լինելը հստակ չի։ Չեմ կարող ասել Անդրեասը իրեն ոնց կպայի, չնայած ինձ նախորդ ասուլիսի ժամանակ ասացին, որ ինքը ասելա չի հանի, իմ համար մի քիչ զարմանալի կլինի, որ այսքանից հետո ինքը չհանի, որովհետև եթե ինքը ասում է Սերժ Սարգսյանը պիտի չլինի քվեաթերթիկում, հետո ինքը լինելով Սերժ Սարգսյանը քվեաթերթիկում ինքը մասնակցում ընտրությունին, դառնում է ընդհանրապես աբսուրդ, հասկանում եք։ Էպոսագետի հետ կապված, ասենք, ուրիշ թեմա է, ասենք, ես չգիտեմ, ասենք, ինքը այդ ժամանակ, ասենք, բանի Սասունցի Դավիթ էպոսի որ կտորից մեջ բերում կանի և ասենք իրեն կհամարի, ասենք, ձենով օհանը, թե ասենք վերգոյից մականնով վերգո, հասկանում եք, բայց ուզում եմ հավատալ, որ իր մղումները գոնե ազնիվ են, մյուսը ով մնաց։ Սերժ Սարգսյանին։ Հա,
Սերժ Սարգսյանից, ասեմ, մաքսիմում 10-16 մինիմումը լինի, խոսենք մաքսիմում մասին, բայց եթե խոսում ենք, էլի խոսենք։ Ուզում եմ հավատալ, որովհետև վերջի, ասենք, մի քանի տարիների, ինչպես ասում են, համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ ոչ մի նախագահ ապահովված չի տխուր ծերություն ունենալու հեռանկարից։ Հետևաբար, ասենք, ինքը պիտի իր մեջ ուժ գտնի, իրեն շրջապատնա խանգարում, ամենամոտիկ մարդիկ են իրեն խանգարում, ինչպես ասենք 96 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանին խանգարում էր, ասենք, Վազգեն Սարգսյանը, Վանո Սիրադեղյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը պատրաստ էր 96-ին շնորհավորել ազգային համաձայնություն դաշինքի թեկնածու Վազգեն Մանուկյանին, որը ցավոք սրտի այսօր կետ էր։ Գիտեք ինչ, սենց ասեմ, ես գտնում եմ, որ քաղաքական պայմանավորվածությունները ոչ թե պիտի լինեն պադվալներում կամ սրճարաններում, մանավանդ որ գաղտնա լսվում են, այլ պիտի լինեն հրապարակային և պիտի լինեն, ասենք, ժողովրդի ներկայությամբ և, ասենք, բանավեճի ֆորմատով։ Ես պատրաստ եմ բոլոր այն տեխնացուները, որոնք գտնում են, որ պիտի մասնակցեն ու ճիշտը մասնակցելն է, բանավիճելու։ Պատրաստ եմ, թող որևէ հերոստանգերություն իր վրա վերցնի այդ առաքելությունը, այդ բանավեճը կազմակերպելու համար, որովհետև կներեք, ասենք, այսօր ես մի առիթով ասացի, որ ասենք, այդ նույն առիթով ասացի, որ պատկերացրեք, ասենք, դա սպորտային մրցություն լիներ և, ասենք, եղել էր նախնական փուլ և եզրափակիչ էին դուրս եկել, ասենք, 4 թիմ, հիմա տվյալ դեպքում, ասենք, հանրապետական, բարգավաճ, հակ, բան, դաշնակցություն և 5, ասենք, ժառանգություն։ Ու հետո այնպես ստացվեց, որ ասենք երկրորդ, երրորդ, չորրորդ տեղերը չեն մասնակցում, ու առաջի տեղը կոպիտ ասած համարենք մյուսներս չկանք, 5-րդ տեղի հետ է մրցում։ Դա կհամարվեր, ասենք, լուրջ մրցություն, որովհետև ես կներեք 46% ձայն հավաքած ուժերը չունեն թեկնածու։ Հիմա իրանք ինչ կասեն, ոնց կբացատրեն, դա իմ խնդիրը չի, դա իրենց խնդիրն է, բայց ես ոչ թե իրենց ղեկավարությունների հետ գործ ունեմ, ես գործ ունեմ իրենց ընտրողների հետ և համարում եմ, որ նաև իրենցից պատկերացրեք, որ յուրաքանչյուր քաղաքացի պիտի հասկանա, լավ, եթե իմ նախընտրած կուսակցությունը չի առաջադրում, ոնց կարող է այդ նույն քաղաքացին համարել, որ այս ընտրությունները մրցակցային են։ Կապ չունի, որ ասենք այսօր Բալասանյան, ինչ էր անունը, Սամվելը, առայժմ, ուրեմն, ինքը ասում է, որ, ասում առայժմ, ասում է, որ ինքը սատարելու է Սերժ Սարգսյանին, ինքն ասում էր, նու կարճ ասեմ, եթե մեկի ճակատին երբևէ փորագրած է եղել օրինաց երկիր, հետո ինչ ասես կարող է փորագրվել։ Եվ փորձը ցույց տվեց, որ դա այդպես է։ Այսինքն Սամվել Բալասանյանը չի բարգավաճի ընտրողների կամ թեկուզ մի մասի ընտրողների անունից խոսում։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտարարել է, որ ինքը որևէ թեկնածուի չի սատարելու։ Վերջ։ Հիմա կգտնվեն Սիսյանի քաղաքապետ, կգտնվեն, չգիտեմ ես իմ ով, որոնք չէին դառնա քաղաքապետ, եթե բարգավաճը չսատարեր, հիմա իրանք, որ ասում է, տեր են փոխում, դա իրենց խնդիրն է, բայց մենք գործ ունենք մարդու հետ, ձևակի ասած, ոչ թե ամեն կարգի նրա արարքի հետ, հասկանալի է, այնպես որ այդ հարցը փակված է, իմ համար ընտրությունները հենց մինչ առաջադրումը անհաղթահարելի խոչընդոտներ են ստեղծվել հիմնական քաղաքական ուժերի համար, այն ուժերի, որոնք կներեք իրար հետ հավաքել են 46% ձայն։ Հետևաբար այս ընտրությունները չեն կարող համարվել մրցակցային, եթե անգամ քվեաթերթիկի վրա լինեին 1000, չգիտեմ, թեկնածու, ոչ մի կապ չունի, որովհետև հիմնական մրցակիցները կրկնում եմ իրենք են։ Իմ առաքելությունը հենց այն էր, կամ այն է ու շարունակվում է, որ ես միգուցե խոսում եմ այն ուժերի անունից, որոնց ճնշել են, որովհետև եթե մեկին ճնշում են, ինքը չի առաջադրվում, ուրեմն ինքը նաև չի կարող ասել, որ իրեն ճնշել են։
Ես բայց հարգում եմ բոլորի որոշումը, ու ես համոզված եմ, որ մենք միասին այդ նույն ուժերի հետ, ոչ միայն ես եւ այդ ուժերը, այլև շատ շատերը Հայաստանն այս վիճակից հանելու ենք։ Դարձնելու ենք Հայաստանը նորմալ մրցակցային երկիր։ Դարձնելու ենք մի երկիր, որը դառնալու է գրավիչ, որովհետեւ ոչ թե պիտի մեր հայրենակիցները իրար հետ խոսեն Skype-ով, նայեք, այսօր իշխանությունների այդ նույն արտագաղթը նաև նպաստելա, որ շատ հայկական ընտանիքներ ունենան համակարգիչներ։ Ես ասենք ընտանիք գիտեմ, որ ասենք պապիկ, տատիկը մենակ ասենք գիտեն միացնել Skype, իրանք ուրիշ ոչ մի բան չգիտեն, ու իրանք խոսում են իրենց հարազատների հետ։ Ես ուզում եմ, որ ասում այդ թեման փակվի, որ այսինքն մենք հասկանանք, որ մեր երկիրը սա է, մենք դուրս կարող ենք գնալ, չգիտեմ, հանգստանալու կամ թեկուզ մի քիչ աշխատելու, բայց սա է մեր երկիրը, որովհետև ես նախորդ ասոլիսի ժամանակ եմ ասել, տարբեր ալիքներով եմ ասել, որ բոլոր այն մարդիկ, որոնք ինքնաթիռի տոմս են առել, դուրս գնացել, այդ տոմսը Սերժ Սարգսյանին քվեարկած, մի հատ դեմ քվեարկած, մի հատ քվեաթերթիկ է։ Այն մարդիկ հազար ներերեցություն, որ մահացել են մի մասը վատ պայմաններից, չնայած դրանց փոխարեն 2012-ին քվեարկեցին իշխանությունների օգտին, բայց այդ մարդիկ էլ են դեմ քվեարկել իրենց մահանալով Սերժ Սարգսյանին և հանրապետական կուսակցությանը։ Պան Հարությունյանի հետաքրքիր է այն պատճառները, ենթադրությունները, որ իմաստիկում են ձեզ հանել, հա, թեկնածությունը, դրանք մինչև թեկնածությունը առաջադրելը չկային, ինչու առաջադրեցիք այդ դեպքում։ Առաջադրվեցի, որ հենց ասեմ այն, ինչ բոլորը գիտեն, բայց բարձրաձայն չեն հանդգնում ասել կամ չգիտեն։ Իհարկե պարզ էր, իհարկե ես այդ կանխատեսումները արել էի։ Ես եթե նայեք մամուլը ասենք, համենամբես ինտերնետային ոչ հեռուստաընկերությունների, ես հստակ ասել եմ այդ մասին, ես կանխատեսումներ, իմ կանխատեսումներ 2011-ի ասենք, խփեք ասենք Google Pastark ակումբ, Արամ Հարությունյան կվեր, ես կանխատեսումները նույն հակի մասով եմ արել, հակի պառակտման մասով եմ արել, ասենք երբ որ Լևոն Տեփյանը սկսեց երկխոսել, հստակ արել եմ ես։ Այսինքն այդ իմաստով իմ համար քաղաքագիտությունը, քաղաքականությունը դա ինչպես ասում բնական գիտությունն է եւ ասենք ոչ թե ինչ որ հենց այնպես ուղակի մենախոսությունն է կամ ասենք որևէ ասույթը, իմ համար քաղաքականությունը դա լուրջ գիտություն է եւ ես իմ բոլոր տեսակետները ասել եմ հիմնավորված։ Եթե գտնում եք, որ ասենք այդ 8 միլիոնն է ափսոս, որ ասում եք կանենք ձեր օգնությամբ մի հատ հանգանակություն ասեմ, չգիտեմ, բան ասեմ, այդ գումարը չնայած տվել են իմ ընկերները, ասենք որևէ այլ նպատակով ծախսենք, բայց ես գտնում եմ, որ այս առաքելության համար դա շատ փոքր գումար է, որովհետև կրկնում եմ, իսկ Ռաֆի Հովանիսյանի համար են բաների պատերից կախվելու կամ սյուներին զարդարելու կամ չգիտեմ բաները, այդ գումարը ափսոս չի, որ ինքը պարտվելու է, պարտվելու է պատվավոր։ Առաքելությունը ո՞ն է։ Հենց այդ, դե ասեցի, հենց այդ առաքելությունը, որ ասել այն իրավիճակը գնահատել, որովհետև այսօր կներեք նույն այդ ուժերը կամ ոչ բոլորն են գնահատում իրավիճակը, ասենք նայեք թեկնածուների կոպիտ ասած կռիվը ինչի համար է, մեկը ասենք ասում է, չգիտեմ, ցուցակ, բան, ցուցակի խնդիրը ես շատ նորմալ է ցուցակը, բայց ցուցակն էլ կարևոր չի արդեն, հասկանում եք, որ վախի մթնոլորտը, եթե իմ հեռախոսը ես 3 հատ ակումուլյատոր եմ փոխում, բայց նստում է, ասենք ես երեկոյան 12-ին դնում եմ ասենք ձայնագրության, ասենք առավոտը մի քանի նախադասություն մեկի հետ խոսում եմ, արդեն նստում է, որովհետև ասենք գաղտնալսվում է, իմ տղայի հեռախոսն է գաղտնալսվում, իմ ընկերների, ասենք ով ինձ զանգում է, այսօր ձեզ էլ արդեն, ձերն էլ է գանխալսվում, էլի, բայց ես ասեմ, որ եթե Սերժ Սարգսյանը բոլոր ասենք խոհանոցների տակ ժուչոք դնի, եթե բոլոր ասենք, չգիտեմ, քաղաքացիներին գաղտնալ լսի, մեկը ոչ մի բան չի փոխվելու, նախ այդքան, որ ասում եք, գժվի, որ իմանա ինչ են խոսում, հասկանում եք, բայց մեկը փրկություն չկա դրանից, որովհետև ինքը ավելի ուժեղ չի, քան թե կներեք որևէ մեկը, որը այսօր վատ ձևով է վերջացրել իր քաղաքական կարիերան, չկա այնպես բան, որտեղ քաղաքացու դեմը ոչ մեկը չի կարող ինչ որ ասում են պայքարել,
կանգնել, որովհետև Սերժ Սարգսյանին ես ասել եմ, ոչ կարելի է փողով հաղթել, որտեղ ամենաշատ փողը ինքը ունի եւ իր շրջապատը, ոչ թե կարելի է կուսակցությունով հաղթել, ես ասել եմ, որտեղ ինքը շատ արագ կդառնա այդ կուսակցության նախագահը, եթե անգամ այդ կուսակցությունը պահանջել է իր հրաժարականը, ոչ քամի անելով է հնարավոր հաղթել, որովհետև իրենք վարչապետի հետ այդ վերջեր 5 տարին քամի էին անում, ոչ էլ երկելով է հնարավոր հաղթել, որովհետև թոք շոուի ներկայացները իր համար են երկում։ Իրանիցից լավ ոչ մեկը չի երկի։ Ձեր հարցը։ Գումարը արդեն այդ իմաստով չի վերադարձվում։ Ախ ինչա կորում։ Ասենք իսկ ինչի՞ չէ, կներեք, ասենք փոխատուցվեց։ Այդ իմաստով։ Հա, հա, ես չեմ համարում, որ կորում։ Ես համարում եմ, որ այդ ասենց ասեմ, ներդրումը, ասեմ, նախ գնացել է պետ բյուջե, եթե դուք մտածում եք պետ բյուջեի փողերը կորումը, դա ուրիշ խնդիր է։ Դա գնացել է պետ բյուջե։ Թող էլ լինի իմ ներդրումը պետ բյուջեին։ Ուրիշները, ասենք, համահայկական հիմնադրամի ժամանակ ինչ որ 1000 դրամ տալիս են բան են անում, հիմա ես 8 միլիոնը համարենք տվել եմ, ասենք, որպես հայկական հիմնադրամի, ասենք, մաս։ Պետ բյուջեով։ Այդ 8 միլիոնը ինչի վրա կծախսեք, եթե վերադարձվեր, ինչ կանեք այդ 8 միլիոնը։ Կվերադարձնեին մարդկանց, որոնց վերցրել եմ։ Իսկ հիմա բանջի չի կանում։ Պարտ չէ, ուրանք ուղակի տվել են։ Գնալիք է, սահակ չէ կա, ինձ երեք ընկերներ, նրանք մաս-մաս հավաքել եք եւ Չէ, իրենք եթե այդ մարդիկ, որոնք տվել են, ընդ որում լավ հասկանալը, որ կարող է պրոբլեմներ ունենան, եթե իրենք տվել են, իրենք հավատացել են ինձ ու ասենք այսօր են հավատում։ Հիմա դուք մտերում եք բյուջեին։ Իհարկե, ված բան է։ Պարոն Հարությունյան, դուք նաև նշել եք մի քանի այլ ծրագրերի մասին, ընդհանրական համակարգ փոփոխություն անելու, ընդդիմության մասին օրենքում փոփոխություն անելու, դրա մասին մի փոքր կխոսեք, որովհետև հիմնականում խոսում եք այլ տեխնատների մասին։ Չէ, ես այլ տեխնատների մասին չեմ խոսում, ես խոսում եմ երևույթների մասին, ուրիշ խնդիր է, որ այդ տեխնատները այդ երևույթների մեջ կան ու դերակատարներ են։ Հիմա ես այսօր չնայած շատ եմ խոսել ծրագրերի մասին նախկինում տարբեր առիթներով, ես չեմ գտում, հիմա ես պիտի ցույց տա, որ ամենալավ ծրագիրը իմնա։ Համարենք, որ ամենալավ ծրագիրը, համարենք, որ Սերժ Սարգսյանինն է, բայց եթե չկա քաղաքական կամք, եթե ինչպես ինքները ասում կան ատկատներ, եթե ինչպես ինքները ասում խայտառակ վիճակա, երբ որ ասում էր Տիգրան, հետո ասում էր Սերյան, հետո ասում էր չգիտեմ Դերո, այդ նշանակում է, որ այդ ծրագիրը չի իրագործվել, որտեղ եթե այդ ծրագիրը իրագործվեր, մենք այսօր կունենայինք նորմալ Հայաստան։ Ակնհայտ է, որ այդ ծրագիրը չի իրագործվել, այսինքն այստեղ ծրագրային խնդիր չի, ծրագիր գրելու համար եւ համալսարանում, եւ տնտեսագիտական համալսարանում կան հրաշալի մասնագետներ։ Հրաշալի մասնագետը, որ գաղափարագրում Հրանտ Բագրատյանը, Տիգրան Սարգսյանը, եթե ամեն ինչ նորմալ լինի, չենք թողնի Հայաստանից բացակայի, կգա ինքն իր խորհրդատվությամբ կզարդարի այդ ծրագիրը, բայց կրկնում եմ, այսօր խոսել ծրագրի մասին նշանակում է ստեղծել իմիտացիա, որ այս ընտրությունները ծրագրերի մրցակցություն են։ Չկա տենց բան։ Հետևաբար ես իմ ծրագրի մասին մի օր ձեզ խոստանում եմ, նկատուն եմ ընտրական համակարգի հետ կապված, օրենք ընդդիմության մասին դրա հետ կապված, տնտեսական պարլամենտի հետ կապված, ես խոստանում եմ ձեզ, մի սեմինար կանենք կամ կհրավիրեմ մեր գրասենյակ ու մենք այդ ամենը քննարկենք։ Այսօր կրկնում եմ, մարզեր գնալու ենք, որովհետև ուղղակի այդ խնդիրը հետևյալն է, ես ուզում եմ օպտիմալ օգտագործել այն ժամանակը, որ ես ունեմ, նկատի ունեմ մինչև 8-ը, որովհետև մենք շատ կարևոր է, որ մենք քաղաքացում կարողանանք բացատրել ամեն ինչ։ Այսօր Փառք Աստծո, համենայն դեպս ուղիղ եթերը գոնե կա, որ ասենք այդ 2 րոպեն, ընդ որում այդ 2 րոպեի հետ կապված, ասենք այնպես լավ, ասենք հենց գնալուց առաջ ուրեմն զանգերա գալի, տարբեր, ասենք խանգարող բան, ես դրա համար մի քիչ ժամ առաջ սրանից հետո անջատելու եմ։ Իրենք ասենք չգիտեն ես ինչ եմ ասելու, հասկանում եք, իրենք իրենց համար ես կանխատեսելի չեմ։ Իրանց խնդիրը, որտեղ իրենց ոչ կարաս քո ռեյտինգով վախեցնես, Ահարոն Ատիբեկյանին ասեն, ինքը մի հատ լավ թիվ կգրի։ Այսօր ես կենտրոնով ասացի, ասենք Ահարոն Ատիբեկյանը, ահա որ լուրջ, մենք որ ասում ենք ցնցումների մեջ անկել, երբ որ իմացել է, որ Գագիկ Ծառուկյանը չի առաջադրվելու, որտեղ մենք որ ասում ենք պատվեր չի լինելու, հասկանում եք։ Հիմա ինքը միակողմանի պատվեր ունի, Ռաֆին չի տա իրան։
իշխանությունը Ռաֆի համար այդ պատվերը կտա։ Այսինքն այսօր ռեյտինգից չեն վախենում իշխանությունները, ինչ որ մեկի ռեյտինգից։ Շատ անդամ ունենալու չեն վախենում կուսակցության։ Փողից, ինչպես ասացի, չեն վախենում, որտեղ իրանք ավելի շատ փող ունեն։ Իշխանությունը վախենում է միայն այսպես բացահայտ խոսքից։ Հասկանում եք։ Սովետը ինչի քանդվեց։ Երբ որ թողեցին, որ խոսեն։ Վերջ։ Հովանիսյանը մի խառնեք, ինչպես կասեր Տերյանը։ Հայկ Հովանիսյանը 3 մամլո ասուլիսում խոսելու նախագահականությունների մասին նշել էր, որ բացի Անդրեաս Ղուկասյանից և նրա այսպես հայտարարած հարցադրումից, որը ստերության անսպասել էր իշխանությունի համար, մնացած բոլոր թեկնածուների առաջադրումը սպասել էր և կանխատեսել էր։ Ինչպես է արդական ֆունկցիան, ասում իշխանությունները գիտեին և սպասում էին, որ թե դուք, թե մնացածները պիտի որ առաջադրեն ես թեկնածությունը։ Ես ուզում եմ, որ Հմայք Հովանեսյանը իրան այդ էպոսում համապատասխան կերպար գտնի, մանավանդ այն դեպքում, երբ որ ինքը բարգավաճի ցուցակով անցել էր պատգամավոր և թեկնածությունը հանեց, մնացածը ավելորդ է։ Այդ հացադուլ այդքան մի ասեք, որտև ես մերոնք էլ են ասում, իզուր ասեցիր, որտև սկսում է շահարկվել, հացադուլ չի, եկեք լավ, սենց ասենք, միատ սեղանք կցենք, նստենք ու ասենք, եկեք հանեք թեկնածություն, տենց ենք ուզում ասենք, որտև ես 96 թվականին ասենք 17 օր ձերբակալված ծլնելով ծեծել ջարդած վիճակում ես 17 օրում 17 կիլոգրամ քաշ եմ գցել, այսինքն ես սոված մնալու խնդիր չունեմ, ես չեմ էլ ուզում ցույց տամ մեկին, այսօր ժողովրդի 30%-ը հենց սոված է, այլ չեմ ասում ավելի շատ է, այսինքն ինչ որ մեկին զարմացնել, որ կարող ես մի օր սոված մնալ, դա խնդիր չի, ես ուղղակի դա ընդամենը որպեսի ֆիքսիվի այդ ժամանակը հատվածը, որ ասենք մենք սպասում ենք թեկնածուներին կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ, ընդամենը դա, հիմա կուզեք հացադուլ դնենք անունը, կուզեք համարենք ֆուրշետ, կուզեք ինչ ուզում եք համարեք, հասկանում եք։ Իսկ ինչպես եք ասի փոփոխությունը, ասեմ, ուրեմն փոփոխությունը ինչի հետ կապված փոփոխություն, մթնոլորտը որ փոխված է, փոխվում է ու համոզված եմ հիմա, նու պատկերացրեք, ես չլնեի այս թեկնածուների մեջ, ինչ պիտի լիներ, Ռաֆին Քամիկան էր, Պարուր իրա Բանաձևի մասին կխոսար, Բագրատյանը իրա ծրագրերից կխոսար, Անդրեասը չգիտեմ ինչ կաներ, էպոսագետը բան, իշխանությանը ձեռնտու էր այդ տարբերակը, իմ իշխանության համար ամենաանցանկալին ես եմ, որովհետև նայեք ուղիղ եթերը, խնդրում եմ ուղակի, որովհետև մնացած, օրինակ ես ասուլիսը ես չգիտեմ ոնց կմեկնաբանվի հեռուստաընկերություններով, բայց նայեք ուղիղ եթերը այդ ժամը 6-ից 2 րոպեանոց, ես ամենայն դեպս ինչ որ ասում եմ, հաստատ համոզված եմ իշխանությունների, ասենք, ձեռնտու չի, հասկանում եք, այսինքն իշխանությունների ծրագրերը, իսկ իշխանությունների ծրագիրը հետևյալն է, հստակ ասեմ, իշխանությունը ինչ անում, գցում է երկրորդ տեղ Ռաֆիին, իրան տալիս է 20-25%, ուզում է ասել, որ տես բարգավաճ, տես հակ, տես դաշնակցություն, ձեր էլեկտորատը արդեն ձերը չի, դա Ռաֆիին է, Ռաֆին շնորհավորելու է Սերժ Սարգսյանին, հետո Ռաֆի Հովանեսյանը 18 թվի, այ երբ որ Սերժ Սարգսյանը արդեն կորոշի, չնայած ես գիտեմ, որ ինքը որոշել է, ով է իրավահաջորդ, այ Ռաֆին այդ ժամանակ էլ կգա, մի հատ է կկրվի ու էլի կշնորհավորի, այ դրա համար է, Ռաֆին է, որ ասում է, երկու գործողություն է լինելու, առաջի գործողություն 2013 թվին, երկրորդ գործողություն 2018-ին, դա է Ռաֆիի առաքելությունը։ Չէ, այսինքն գործը որն է, գործ են տալի այսօր, գործը որն է։ Սա պայքարի ձև չի, մյուս ձևը որն է։ Չէ, ես ուրիշ ձև չեմ պատկերացնում, որովհետև կրկնում եմ, եթե ընտրությունների առաջ, մինչև առաջադրումը ճնշումներ են լինում, այսինքն երբ որ դու խոսում ես այդ մասին, դու բացատրում ես, դու գնահատում ես իրավիճակը, դու ասում ես, որ դու այն մարդն ես, որին չեն կարող ստիպել չառաջադրվի, դու նաև այն մարդն ես, որին չեն կարող ստիպել, որ հանկարծ չհանի թեկնածությունը, հիմա եթե հանկարծ բոլորը հանեն, մնա մի թեկնածու Սերժից բացի, այդ թեկնածուի գինը գիտեք ինչքան կբարձրանա, որ հանկարծ չհանի, գիտեք ինչ ճնշումներ կլնի իրա վրա, բոլոր տեսակի, այդ է, դրա համար հիմա եթե ես հույս ունեմ, որ ասենք ես հանելով նաև մյուսներին էլ եմ, այսպես ասած, արժեքը բարձրացնում, դժվարը հիմա հանելն է, եթե միջև առաջադրումը
դժվար էր առաջադրվել, ապա հիմա դժվար է անել։ Կարո՞ղ եք ինձ վրա ճնշումներ երբևէ եղել են։ Դե հեռախոսա գաղտնալսումները արդեն ճնշում են, չաշված իմ մոտիկների վրա համենայն դեպս արդեն քայլերը արվում է, ես կասեմ, ուղղակի ես ուզում եմ հատ ինքս էլ ճշտեմ ինչ արվում, հստակ ասեմ ինչ արվում, ուղղակի ես համարում, որտեվ ես նախորդ ասուլիսի ժամանակ հետ կապված պանարամակետ էի հետ կապված ասացի, բայց ավելի հստակ ասեմ, որտեվ ես չեմ իզում հենց այնպես ասել, բայց որ հեռախոսս հիմա մի հատ կամպյուտերի մոտ դնենք, ասենք մի հատ մոտեցնում եք, ասենք միանգամից երևում է, ես վերջերս ինտերնետում հենց կար, որ դեպքում է երևում, որ գաղտնա լսվում է, ասում ասեմ, այդ խշշոցները ինքն իրան անջատվել է եւ այլ եւ այլ, այս հեռախոսը այդ նորմալ հեռախոսը երկրորդ ակումուլյատորը մի ամսվա ընթացքում նորից փոխել եմ, տվել եմ ստուգման, խնդիր չկա, այնպես չի էլի որ, բայց դա չի փրկելու, էլի, որովհետև ես ինչ-որ գաղտնիք չեմ ասում, մենակ ուղղակի մի բան չեմ ասում, թե այսօր ուղիղ եթերում ինչ եմ ասելու, այդ չեմ ասում, ինչքան է գաղտնա լսեն, այդ չի երևալու։ Պարոն Հարությունյան, գուցե ես թվում է, որ ձեզ հետեւ մենք ասում, որովհետև եթե ոչ մի գաղտնի բան չեք ասում, ուղիղ եթերի, չէ, բացի դրանից ինչու համապատասխան ծառայություններին չեք դիմում, վերջո խլացուցիչներ չեք օգտագործում։ Ես ընդհանրապես ուզում եմ, որ որևէ մեկը խլացուցիչ չօգտագործի, որտեղ այսօր շատ կարևոր է հենց խոսելը, ոչ թե խլաց, իշխանություններն են խլացուցիչ օգտագործում նաև քաղաքական ուժերի վրա, եւ ինչ օրինակ որևէ մեկը գիտի այդ հարցի պատասխանը, թե ասենք ով էր գաղտնալսում Զորաբյանին եւ ասենք Արթան Օսկանյանին, կա այդ նույն մարդիկ նաև հեռախոսազանգերն են լսում կամ գաղտնալսում են, այսինքն այնպես չի։ Ուրեմն նախ ինչ վերաբերում է դեսպանի ասացին, հիմա պատկերացրեք, որ ասենք Ամերիկայում դեմոկրատական կուսակցությունը չմասնակցեր նախագահի ընտրություններին կամ սենատի ընտրություններին, այդ ընտրությունները կհամարվեին ասենք մրցակցային, իսկ ինչ վերաբերվում է, ինչի ես չեմ ասում, որովհետև եթե այն մթնոլորտը, որը արդեն մրցակցային չի, խոսել մրցակցության մասին, դա նշանակում է ուղղակի նպաստել, որպիսի ասես, որ մրցակցային է, եթե մի բանը մրցակցային չի, ինչին ենք մրցում, այստեղ ինձ ձայներ, ես ինչքան ունեմ, քանի ձայն ունեմ, եկեք համարենք, միայն ես եմ ինձ ձայն տալիս, համարենք, բայց ես ճիշտ եմ ասում, որ ես ընտրությունները մրցակցային չեն, ես ճիշտ եմ ասում, որ ես իրավիճակը վտանգավոր է, որովհետև ինչ է լինելու հետո, 18-ից հետո, այն հաջորդ 5 տարին, շատ տխուր վիճակ է, մանավանդ կրկնում եմ, եթե մենք իմիտացիա ենք ստեղծում, որովհետև արդեն ըստ էության դա կնշանակի, որ ժողովուրդը չունի, ժողովրդի մեծ մասը չունի իր ներկայացությունը երկրի կառավարմանը մասնակցելու մեջ, որովհետև կներեք պարլամենտով որևէ հարց լուծել հնարավոր չի, պարլամենտում կներեք ինչքան ժամանակ փոքրամասնությունը, որը համամասնականով ոչ մենք 46%, այլ ռաֆիենց էլ գումարում ենք, դառնում է 51%, այսինքն պարլամենտում 51% ունեցող քաղաքական ուժը համամասնականով չի կարողանում հրավիրել արտահերտ նիստ։ Հիմա ես ասում եմ, ասենք, ինչ պիտի անի, ասենք Նիկոլ Փաշինյանը, ասենք Նիկոլը ասում էր 1+1+1, հիմա այդ մեկերի մեջ ինքը կա, թե ասենք ծառայողական մեքենան և քարտուղարուհին արդեն թույլ չեն տալիս, որ ինքը այդ մեկերից մեկը լինի, ինչ պիտի ասենք, հայտարարություն արեցին պարլամենտում հայտարարությունների ժամին, ինչ է դա տալու, ոչ մի բան, ինչ արեց պարլամենտում ընդդիմությունը, ոչ մի բան, բյուջեն պետք էր անցկացրեցին, ինչ օրենք պետք է անցկացնում են, հակառակ ընդդիմությունը ինչ ուզում է չի կարողանում անել, այսինքն
ինչա տալիս դա, ասենք մի քանի հոգի մանդատ ունեն։